Այժմ ներկայացնենք մեր տաղանդավոր իրար երաժշտական հյուրերին, X-Factor տկտրոն նախագծի Հայկ Հունանյանը և Նարեկ Խաչատրյանն են մեր տաղավարում, բարի առավոտ։ Ինչպես եք։ Լավ, շնորհակալություն։ Լավ, շատ լավ, X-Factor-ից հետո ինչով եք զբաղվում, ինչ նորություն ունեք մեզ համար։ Շարունակական բնույթ է կրելու X-Factor-ից հետո մեր կյանքում երգը, արդեն ստեղծվել է մի երգ, որի բառերը գրել եմ հենց ես, երգը կոչվում է «Սիրում եմ քեզ», «Սիրում եմ քեզ»։ Համ գրել է, համ մոռացել է հայնչա գրել, առաջին փորձը տեր երգ գրելու։ Առաջին փորձն է։ Այո, իհարկե, առաջին փորձն էր, ես չէի մտածում, որ կարողանամ երգ գրել։ Հայկ, նոր մենք ընթացքում խոսում ենք, գովազդի ընթացքում խոսում ենք, հա, որ տեսահոլովակ, դե բնական երգ գրելուց հետո, չէ, ձայնագրություն էր, ընթացքումս է, հետո հաջորդ փուլը տեսահոլովակ նկարելն է, չէ, այդպես է։ Եվ արդեն որ ճանաչված դառնա, արդեն ցանցերում հեռուստատեսում եւ բայց տեսալուակ նկարել է բավականին թանկ հաճույք է, այդպես չէ, այո։ Է, ոնց ենք իրականացնել, ոնց եք պլանավորում էլի իրականացնել։ Ամեն ինչ իր ժամանակին կլինի, ինձ թվում է։ Տեսնենք հիմա տեսահոլովակի տեսքով 5 կադրերով հավաքված աշխատանքային հոլովակ կա, արդեն իսկ X-Factor-ի կադրերով հավաքված։ Ահա, այդպես, ահա։ Հետարքի լուծում։ Լավ, այդ աշխատանքային հարովակը մենք մի փոքր ավելի ուշ կդիտենք, այդ պահին տեսնենք Նարեկին։ Նարեկ ջան, դու ինչով ես զբաղված, ինչ նորություն ունես։ Համերգներով X-Factor-ը մեզ շատ մեծ լայն հնարավորություններ ընձեռնեց, այսինքն ունեցանք շատ-շատ մարդկանց կողմից ճանաչում և մինչև այսօր հետևում են մեզ։ Ինչ տվեց այդ ճանաչումը ձեզ։ Այսինքն երգչի համար կարևոր մի փաստ գոյություն ունի, եթե ինքը երգիչ է, ուրեմն այդ ճանաչումը նրա համար շատ կարևոր է։ Իրականում ճանաչել ձեզ որպես տղա, որպես հետաքրքիր անձնավորություն, թե ձեր ձայնը և մոտեցումը գուցե նաև երաժշտական ասպարեզում։ Կարծում եմ մեր պարագայում երկուսը մեկում գործում է։ Իհարկե, բնականաբար։ Ուրույն ձեռագիր եք փորձում թողնել, ինչի՞ կարելի է այդպես ասել։ Վարդ, եթե պետք է ճանաչում ունենան, որ հետո համերներ ունենան, չէ, որ մարդիկ գան, եթե հետո ճանաչում շնով պետք է, այսինքն շղթայված է։ Լավ, ձեր մուտքով ինչ եք ուզում փոխել երգարվեստում, ինչ նորություն եք բերել, գուցե շտկումներ։ Ես սա համարում եմ շատ պատասխանատու մի գործ, որի շնորհիվ մարդկանց կարողանում ես ուրախացնել, հա, թե քո ձայնով, թե քո երգով և թե քո երգի մատուցմամբ։ Մարդիկ հաճելի է, երբ մարդիկ սիրում են քեզ, լսում են, և այդ ճանաչումն էլ, ճանաչման ամենագլխավոր ինձ համար պարագան նաև, որ մարդիկ գնահատեն քո երգարվեստը, քո երգելավոճը և սիրեն քո երգը։ Նարեկ ջան, լավ, իսկ դու ինչ նորություն ես ուզում բերել քո երգով։ Իմ երգը դեռ նախապատրաստական աշխատանքների մեջ է, համագործակցում եմ Լիգ Եգիպյանի հետ, իմ լավ ընկերոջ, շատ տաղանդավոր մի մարդ, որ միշտ մեր կողքին է, նաև Հայկի երգի գործիքավորման, ձայնագրման հեղինակն է։ Դա գովազդային մարդեր, իսկ հիմա ինչ նորություն ես։ Դեռ երգի երաժշտությունն է պատրաստ, բառերն է գրվում, էլի շատ հարազատ մարդ է գրում մեր բառերը։ Եվս գովազդ, հաջորդ գովազդն է մեր եթերում։ Շատ հարազատ ու անակնկալասա չեմ բացահայտում։ Հայ, գա X-Factor-ից առաջ ներողություն, X-Factor-ից առաջ մասնակցությամբ զբաղում էր, իսկ X-Factor-ից հետո էլի զբաղում ես քո մասնակցությամբ։ Եկեք հեռուստադիտողներին ասենք, հա, ինչ մասնագետ է Հայկը։ Ես արդեն հեռուստադիտողներին ստվում է կիմանան, ես ճարտարագետ եմ, աշխատում եմ ատոմային էլեկտրակայանում։ Իսկ դու Գրիշա ջան, ատամնաբուժ։ Իսկ ես, այո։ Ես եթեր եմ արում։ Իսկ ես ծփում եմ պլոմբաներ։ Եվ, եվ։ Լավ, լավ, հյուրին լսենք։ Հայկ, ինչու նշեցի X-Factor-ը առաջ ու հետո, որտեվ այն ժամանակ ճանաչված չէր, հետո դարձար ճանաչված, ու այսպես ատոմական էր գնում, բարև ձեզ, ասում, Հայկ, վավ, բայց այդ ամեն ինչ է, ոնց էր։ Հայացքները միշտ էլ կան ճանաչվելուց հետո, լավ ես քեզ զգում, երբ մարդիկ տեսնում են, ուրախանում են, ասում են, Հայկնա, մեր Հայկնա, կամ ծանոթ մարդ տեսնում է, ասում է, դու գնաց,
երկեց, ոչ ոք ինձանից ճիշտ ասած չէր սպասում, որ ես մի օր կարողա երկեմ։ Լավ, հետաքրքիր է, մենք ոչ միայն երկարվեստում, նաև պարարվեստում է, չունենք ինչ-որ մի լիդեր, ինչ-որ մի առաջնորդ, ում կցանկանայինք նմանվել, դա իմ կարծիքով, զուտ իմ կարծիքն է, դուք ունեք ինչ-որ մեկը կուրք ունեք, ում կցանկանայինք նմանվել, կամ կցանկանայինք դուք անձամբ լինել ինչ-որ մեկի կուրքը, և ինչով առանձնանայիք մեզ։ Որ ասեն չեք հավատաց, պարզո՞ւմ։ Ինչ չէ։ Ես ասեմ, չունեմ։ Տեսեք, չունեմ։ Լավ, կուրք չենք ասում, բայց մարդ, որին, չգիտեմ, սիրում հարգում եք, էլի, ասում եք, այս ասենք դերասանեց ես ունեմ, երկիշներից չունեք դուք։ Հայ։ Իհարկե հայ։ Հայ, ոչ միայն հայ։ Որպես երաժիշտ, Նարեկ, դու ավելի լավ կարող ես ասել։ Այդպես, որ ասեմ կուրք հայ երկիշներից չկան, բայց Արտասամանյան։ Արտասամանյան շատ կա, որ հաստատ արժե նմանվել, ու նմանվելու դեպքում էլ հաստատ օրիգինալ ու լավ կլինի։ Իսկ ո՞ւմ հետ կցանկանայի դուետ երգել։ Մադոնայից։ Հայաստանում եւ չէ, Հայաստանից դուրս է։ Հայաստանից։ Չէ, չեմ գործում։ Մադոնայից չէ, չէ։ Ես էլ չէ։ Հետացել արդեն։ Այո, Հայաստան։ Մի 20 տարի առաջ ոչ էի ուզում, բայց ուժ է։ Ինձ թվում է Մադոնան է չէր ուզի ձեզ։ Իսկ իրանով է հարցնում, մի րոպե։ Մենք եթե որոշենք, շարունակենք։ Լավ, տղաներ, դες ինչի՞ չի գոհացնում երաժշտական ասպարեզում, եթե իհարկե կարելի ասել շոու բիզնեսում։ Հիմա մի քիչ ժամ կարող ենք խոսալ այս թեմայով։ Ինչ չի գոհացնում, ինչ կցանկանայիք շտկել։ Դա կարծում եմ շատ լայն ծավալուն հարց է, որ առանձին հաղորդում պետք է։ Ինչ պատասխաններ, չէ, հակիր չկարող եք ասել։ Չէ, ինձ թվում է նմանակումները թե երկերի ոճային առումով, թե երկերի երկելա ոճով, մի խոսքով շատ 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 են նմանատիպ երաժշտությունները։ Այդ շատանելի հարսի վերաբերյալ բոլոր երկիշների երկեր ունեն, գիտեմ կնունքի վերաբերյալ բոլոր երկիշների երկեր ունեն, կարծում եմ։ Դե իհարկե դա է, տեսալովակներն են միանման շատ, չէ։ Գեղեցիկ, շատ իմ օրինակ սիրուն տեսալովակները նկարում, բայց ես համաձայն եմ տղաներիդ, ընդհանրապես մի տեսակի, մի գույնի մեջ այդպիսի տպավորությունը ձեռագին է, բայց գեղեցիկ է։ Եվ իհարկե բոլոր երկրներ կորցրած սիրո մասին, դա ժանցեցված եւ ինչ որ տարապող սիրո մասին, գեղեցիկ սիրով ծաղկող։ Լավ, այս պահին արդեն առաջարկում ենք լսել եւ իհարկե դիտել Հայկի գրված գեղեցիկ երգը, իհարկե սա տեսահոլովակ չէ, երկրորդ դիտողներ, սա աշխատանքային հոլովակ է, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք զրույցը, գնացինք։ Խոսքերը զուր էր դես, իմ սրտում վերք թողեցիր, հիմա հասնում եմ քեզ, ինչպես շնչել սրտից, թողած քո հուշերը անցյալից, տվեցիր ինձ ուշ, սերդ մնաց հուշ, ու ոնց ապրեց Ուզում եմ քեզ ամուր գրկել, ու ջնցիր
ավեր սիրել, ուզում եմ կեզ անվերջ ասել, ու խոսքերով ինչ են մացնել, սպասում եմ կեզ ու խենտի պես, սիրում եմ կեզ, սպասում եմ կեզ ու խենտի պես, սիրում եմ Ալբոմը կարծում շատ հրաժարականներ տեսան եւ կարծում առաջարկներ կլինեն շատ։ Դե լավ է, հետ գնացինք դրան X Factor-ին, հա։ Նոստալգիկ շատ կադրեր էին։ Համերգների մասին խոսանք, ի՞նչ առաջիկա, ի՞նչ համերգ է սպասում։ Առաջիկայում սպասում է հենց այսօրը։ Հենց այսօր։ Հենց այսօր։ Ահա, Նարեկ Խաչատրյանի համերգն է, տեղի ակումբային համերգ կարելի է անվանել։ Տեղի ունենալու այսօր ժամը 7-ին Տերյան 23 հասցեով։ Շատ հետաքրքիր կոլորիտային վայրը։ Հնչել են արդեն իսկ հնչած X Factor-յան մեր երկերից եւ նաեւ լինելու է նորություններ։ Կան երկեր, որոնք որ շատ ավելացվել են։ Անակնկալներ։ Անակնկալներ նաեւ երեկոյի ընթացքում սպասվում են։ Շատ իմ հայկի կողմից։ Շատ լավ, շնորհակալություն ձեզ հյուրն կալելու համար։ Տղաների ճեսնենք, որ մեր հյուրերն էին X Factor նախագծի ֆինալիստներ Հայկ Խունանյան եւ Նարեկ Խաչատրյանը։ Այսօր երեկոյան ժամը 19:00-ին Original Pub-ում տեղի կունենա նրանց փոքրիկ մենահամերգ, այսպես ասած, կարող եք ներկա գտնվել եւ իհարկե վայելել գեղեցիկ երաժշտություն։ Հաջողություն, շնորհակալություն ձեզ հյուրն կալելու համար։ Մեծ բեմեր ենք մաղթում ձեզ, իհարկե տեսահոլովակի պրեմիերան հուսանք կնեն Շանթի եթերում։ Բավոց, բայց։ Իսկ մեր եթերում կարճատև գովազդ է։